Մենք այսօր կանգնում ենք ոչ թե վախի մեջ, այլ զորության, ոչ թե կասկածի մեջ, այլ հավատի համարձակությամբ։ Մենք հռչակում ենք. մեր տունը պատկանում է Աստծուն, և ոչ մի խավար իրավունք չունի այստեղ։ Դու, Տեր, մաքրող կրակ ես և վահան մեր ընտանիքի շուրջը։ Քո սուրբ կրակով անցիր մեր տան ամեն անկյունով, այրիր այն ամենը, ինչ քեզանից չէ, վեճերը, հոգնածությունը, վիրավորանքները, քանդիր ամեն անեծք, ամեն ճնշում և թշնամու թաքնված հարձակում։ Մենք կանչում ենք Հիսուս Քրիստոսի անունը ամուսնու և կնոջ վրա, զավակների և ծնողների վրա, մեր ընտանիքի ներկայի և ապագայի վրա։ Թող գառան արիւնը լինի պաշտպանության կնիք մեր տան դռների վրա, մեր մտքերի և մեր սրտերի վրա։ Տեր, վերականգնիր այն, ինչ քանդված է, բուժիր այն, ինչ երկար ցավ է կրել, միավորիր սրտեր այնտեղ, որտեղ թշնամին սառնություն է սերմանել։ Թող քո Սուրբ Հոգին լցնի մեր տունը խաղաղությամբ, իմաստությամբ, սիրով և կենդանի հավատով։ Մենք հռչակում ենք. մեր տանը կա աղոթք, ոչ թե վախ, օրհնություն, ոչ թե կարիք, կյանք, ոչ թե խավար։ Եվ եթե փոթորիկ է բարձրանում, դու մեր խաղաղությունն ես, եթե գիշեր է գալիս, դու մեր լույսն ես, եթե ուժերը սպառվում են, դու մեր ամրոցն ես։ Մենք ամբողջությամբ հանձնում ենք քեզ մեր ընտանիքը և հավատում ենք, որ դու անում ես ավելին, քան մենք կարող ենք խնդրել կամ պատկերացնել։ Հիսուս Քրիստոսի անունով միաբան։